Ալիևը կարող է ունենալ իհարկե պատերազմի օրակարգ, կարող է ունենալ նախընտրական շրջանում ակլորանալու այսպես ասած օրակարգ, այսինքն ցանկացած օրակարգ կարող է ունենալ, այստեղ կարևոր է թե մեզ ինչն է հետաքրքրում այս ամբողջ գործընթացում, որն է Հայաստանի Հանրապետության օրակարգը եւ որն է Հայաստանի Հանրապետության շահը։ Հիմա Հայաստանի Հանրապետության շահից կոնկրետ պատմության այս շրջափուլում ինչն է բխում, մեր խորին համոզմամբ բխում է խաղաղությունը եւ խաղաղության օրակարգն ենք դրամարում ենք առաջ բերել եւ մեր բոլոր ջանքերը գործադրելու ենք այդ օրակարգով առաջ շարժվելու համար։ Եվ ես ուզում եմ բոլորիս հիշեցնել, որ երբ Հայաստանի Հանրապետության ղեկավարը խոսում է ազգային ժողովի անդունից, խոսում է օրինակ կուսակցական հավաքի ժամանակ, նա խոսում է նաև ամբողջ աշխարհի հետ։ Եվ երբ մեր լիդերը խոսում է խաղաղության մեր նկարտումների մասին եւ ներկայացնում է խաղաղության ճանապարհը մեր պատկերացած, նա այդ ժամանակ ոչ միայն մեր հասարակության հետ է խոսում, ոչ միայն Ադրբեջանի հասարակության հետ է խոսում, այլ նաև խոսում է ամբողջ միջազգային հանրության հետ, նաև միջազգային հանրության ուշադրությունն է հրավիրում խաղաղության մեր օրակարգի վրա եւ նաև միջազգային հանրության առանձին պետությունների շահերի շրջանակներում ենք փորձում մենք գախողված դուք չեք համարում առայժմ խաղաղության օրակարգը։ Ես ոչ միայն առայժմ, այլ նաև ես չեմ կարծում, որ որևէ փուլում այդ օրակարգը մենք պետք է համարենք ցախողված։ Մենք պետք է շարունակենք այդ ուղղությամբ մեր ջանքերը ոչ միայն մեր հարևանի, այլ նաև միջազգային հանրության հետ, մեր միջազգային գործընկերների հետ, մեր շփումներում, քանի որ խաղաղությամբ միայն Հայաստանը չէ, որ շահագրգռված է այս տարածաշրջանում, այլ նաև այլ պետությունները, այլ միջազգային գործընկերները, որոնք նույնպես կարող են իրենց ներդրումը ունենալ այս գործընթացում։ Շնորհակալություն։